1991 թվականի ապրիլի 30-ին ադրբեջանական ՕՄՈՆ-ի և խորհրդային զինված կազմավորումների սկսած օղակ օպերացիան կրակի տակ էր առել ամբողջ հյուսիսային Արցախը, Հադրութի շրջանն ու Բերդաձորի ենթաշրջանը։ Օղակից դուրս չէին մնացել նաև Հայաստանի մի շարք սահմանամերձ բնակավայրեր՝ Նոյեմբերյանի, Տավուշի, Կապանի և Գորիսի շրջանները։ Իրավիճակը տագնապալի էր հատկապես Գետաշենի և Մարտունաշենի շրջակայքում, որտեղ լիակատար շրջափակման մեջ տեղացիներն ու փոքրաթիվ կամավորները անհույս կռիվ էին տալիս զրահատեխնիկայով զինված կանոնավոր բանակի դեմ, փորձելով գոնե խաղաղ բնակիչներին անվնաս դուրս բերել կրակի գոտուց։ Հայկական գյուղերի ինքնապաշտպանությունը ղեկավարում էր Թաթուլ Կրպեյանը, որը մինչև այդ պատմություն էր դասավանդում Գետաշենի երկու դպրոցներում։ Թաթուլի փոքրաթիվ ջոկատը թեժ մարտեր էր մղում գյուղի ամեն մի տան համար, ու թեև հրամանատարը նույնիսկ չէր էլ ուզում մտածել գյուղը հանձնելու մասին, բայց ուժերը խիստ անհավասար էին։ «Ես ոչ մի անգամ չեմ գնա Երևանի օդանավակայանում իջնեմ, ասեմ Գետաշենը հանձնեցի», ասում էր Թաթուլ Կրպեյանը։ «Ես այստեղ կմեռնեմ, այդ բանը չեմ անի»։ Այդպես էլ հրամանատարը մինչև վերջ հավատարիմ մնաց իր երթմանը, նրա հետ նաև իր քաղաքացիները՝ Ռազդանցի Զարզան Թրաչը, Երևանցի Արթուր Կարապետյանը, ովքեր զենքը ձեռքին հերոսաբար զոհվեցին Գետաշենում իրենց կյանքի գնով փրկելով շատերին։ Я как участник всех этих здесь, я отвечал за это. Просто мы допустили, видимо, какую-то там ошибку, не обратили на это внимания. Ну, виноваты мы. Виноваты мы. Те, которые стояли в строю и выполняли функции армии. Արյունալի մարտեր էին մղվում նաև Մարտունաշենում, որտեղ ինքնապաշտպանական ջոկատի հրամանատարն էր Սիմոն Աչիկ Գյոզյանը։ Ամենավերջին պահին նա գնդացրային կրակով ապահովում էր բնակչության անվնաս նահանջը և հենց այդտեղ էլ զոհվեց գնդացիրը ձեռքին։ Ռազմական առումով այդ գյուղերը պահել հնարավոր չէր, որտեղ այդ ժամանակ մենք ունեինք ավտոմատներ, թեթև զենք ունեինք, մենք չունեինք զրահտեխնիկա, տանկեր, ավիացիա չունեինք, և հնարավոր չէր, ասենք թե պաշտպանություն կազմակերպել, և դիմակայել, ասենք թե ներքին գործերի զորքերին, սովետական բանակ և ադրբեջանական, դա հնարավոր չէր։ Ինչ հնարավորը մենք արեցինք, բայց իրանք իրանց պարտքը կատարեցին, բայց լինում են դեպքեր, երբ որ հնարավոր չի պահել։ Գետաշենն ու Մարտունաշենն ընկան, սակայն աղետը սրանով չավարտվեց։ Իր քաղաքական ու աշխարհագրական դիրքով խիստ անբարենպաստ, մեկուսացված ու անելանելի վիճակում էր հայտնվել հայկական մի բնակավայր ևս՝ Արծվաշենը։ Հակամարտության հիմնական ճակատից հեռու կղզիացած այս գյուղի պահպանումը լուրջ վտանգ էր ընդհանուր ճակատի համար։ Դա առանց այն էլ փոքր ուժերի ջլատում էր նշանակում, ինչը կարող էր ճակատագրական լինել։ Ну, ведь этот Арцвашен, это осколок, остров. Представляете эту карту, правда? Можно было большие потери, не считаться потерями, но не было никакого смысла Арцвашен держаться. Надо было общую задачу выполнить. Те задачи, которые помогли бы нам быстро встать на ноги и выполнить те цели, задачи, которые стояли перед молодой армией армянской. Мы, думаю, правильно мы поступили тогда. Одним Арцвашеном выполнить или решить все задачи мы не смогли. Не смогли бы. Так что правильно мы поступили в то время. Нам надо было не то, что вообще думать, а думать о ведении войны, о организации или воспитании или обеспечении армии армянской, создании армянской армии. Вот она задача стояла перед нами, перед военными специалистами, которые занимаются этим делом, создание армянской армии. Но это непростое дело создать во время войны армию. Из партизанских неорганизованных групп создать дисциплинированную боевую армию. Какая стала наша армия, армянская армия. 1991 թվականի մայիսի 8-ից 9-ը օղակի թիրախն էին դարձել Ոսկեպար, Կիրանց, Տեղ,
Կորնիձոր, Շուրնուխ, Խոզնավար ու Արծվաշեն գյուղերը, որոնցից շատերը երկար գնդակոծությունների արդյունքում վերածվել էին ավերակների։ Կային նաև բազմաթիվ պատաններ, որոնք տարվել էին Ադրբեջան։ Մարտերը չէին դադարում սահմանամերձ Կապանի շրջակայքում։ Այդ օրերին զոհվեց Կապանի շրջանի ինքնապաշտպանության կազմակերպիչներից մեկը, Համլետ Քոչարյանը։ Խորհրդային զորքերի թիկունքից ազերիները հարձակվում էին ամբողջ ճակատով, ու գրեթե անհնար էր պաշտպանել այն բնակավայրերը, որոնք մեկուսի դիրքում էին։ Դիմակայելու առավել ևս հակահարված տալու համար ուժ և օգնություն էր պետք։ Մինչդեռ Արցախը բոլոր կողմերից օղակի մեջ էր, իսկ Հայաստանի հետ ցամաքային ճանապարհը դեռ չէր բացվել։ 91-м году я говорил, как вначале, закрыли дорогу, и мы только пользовались двумя-тремя вертолетами. А что вертолеты для тремя делаешь-то? Выпали все те задачи, которые стояли перед нашей страной, тяжело. Это спасибо сказать тем добровольцам и военным, которые в это время стояли в строю и делали то, что необходимо было защитить. Создать свою армию и защитить свою молодую республику. Прихожу к выводу, что мы справились с теми задачами, которые стояли перед нами в те годы. И успешно решили все эти вопросы. Санинек Самекин! Санинек Самекин! Այն տարիներին լիակատար շրջափակման պայմաններում միայն օդային ճանապարհով կատարված առաջադրանքներն իրոք կարելի է հաջողված համարել, սակայն դրանք բավարար չէին։ Ուժերի հարաբերությունն անհամեմատելի էր և այդ մասին վկայում էր պարզ վիճակագրությունը։ Օղակ գործողության ժամանակ ապրիլի 30-ից մինչև մայիսի 17-ը Հայաստանում և Արցախում սպանվեց 75 հայ, դատարկվեց 23 հայկական բնակավայր։ Հավանաբար հենց այս ժամանակահատվածի համար է ասված, թե պատերազմը սկսվում է այն պահից, երբ որոտում է թնդանոթային առաջին կրակը։ Այսօր էլ ռազմական փորձագետները պնդում են, որ առանձին ու ոչ լիարժեք զինված կամավորական ջոկատներով առանց հրետանու անհնար էր կանգնեցնել անհամեմատ ուժեղ հակառակորդի ներխուժումը։ Ու ճիշտ ժամանակին էր, որ հայկական բնակավայրերը նաև իր հարազատ Զարդախաչ գյուղը պաշտպանելու համար խորտային բանակից զորացրվել ու Արցախ էր շտապել հրետանավոր Ժորա Գասպարյանը, որը հետագայում հայտնի դարձավ որպես Գրադ Ժորա։ Մեր գյուղարակներում Չապար գյուղը, մեր հատերքը, արակներում թուրքական գյուղարակներ կարեն, նրանց ավելի քանակով շատ էին, քան թե մենք, ստիպված գնացի Հայաստան, ու Հայաստան բնակիչ մեր գյուղից մին 30 հոգի կազմակերպեցի, եկանք օգնության, ու իմանալով իմ մասիս, տեղականալով Սերսարքսյանը, որ ես հրետան եմ ծառայել ու տեղափոխում են, իսկ հրավիրում են բանը, շտաբը, նշանակում պատասխանատու հրետանու գծով։ Թարթարի շրջակայքում իրավիճակ նոր հասական էր, վտանգված էին Չափար, Զարդախաչ, Հաթերք, Գետավան, Վաղուհաս, Խնկավան ու նաև դեպի հարավ տեղակայված բազմաթիվ գյուղեր։ Ադրբեջանական զինուժն անընդհատ ներխուժում էր Քարվաճառի բարձունքից և ուժեղ հենակետի վերածված ու մուդլու թուրքաբնակ գյուղից։ Այդ առաջխաղացումը կարող էր կանգնեցնել միայն հրետանային հզոր կրակը, դա հասկանում էին բոլորը, սակայն կրակի գոտում նույնիսկ ինքնաձիգները չէին բավարարում, իսկ թնդանոթները պարզապես երազանք էին։ Համարյա ոչ մի հրետանո գծով թնդանո չկար։ Համարյա եմ ասում նրա համար, որովհետև կար հակակարկոտային թնդանոթներ, հիմնական ու թուրքերը հավաքել էին, բայց մի քանի հատ մնացել էր Ղարաբաղի տարածքում, մեր տարածքում։ 1991 թվականի ապրիլին Վաղուհաս գյուղի բարձունքից առաջին անգամ լսվեց հայկական թնդանոթի ձայնը, թեև հակակարկտային, հարմարեցված ու ինքնաշեն մասերով, բայց ամեն դեպքում թնդանոթի ձայնը։ Առաջին անգամ թնդանոթը օգտագործել եմ Ումուտլու գյուղի վրա, ումանականներին դեմ մնում, ֆիդայական ջոկատներում կար մի հատ թնդանոթ,
ինձ խնդրեցին տղաները, ասում է, որ հրետանա որ ես պիտի իմանաս, ոնց օգտագործես, ճիշտ ասած, այդ հրետանին, այդ թնդանոթը ես կյանքումս տեսա չկամ, 27 տարի ծառայել եմ, այդ թնդանոթ չէի տեսել, որ հետո դա հակա կարկոտային թնդանոթ էր, դա հրետանում չեն օգտագործում։ Հրետանին պատերազմի աստվածն է։ Այս ճշմարտությունը նորից հաստատվեց մի քանի կրակոցից հետո։ Ժորա Գասպարյանի թնդանոթն անընդհատ շարժման մեջ էր ու կրակում էր բոլոր թեշկետերում, թշնամումով տպավորություն ստեղծելով, որ իրենց դեմ հայկական մի ամբողջ հրետանային դիվիզիոն է գործում։ Սերժ Սարգսյանը կանչում է, ասում է, բա դե մարդ է եկել, ուզում է քեզ զրուց անի, ոչմ մի հատ հաս կա ճշտենք։ Տեսնում եմ մի հատ ինչ-որ զինվորական, ֆիդեական այդ շորերով, կամուֆլյաժ հակած, ավտոմատը գցած, խոսում է հայերեն, բայց չեմ հասկանում, ինչ ասում, դե օգտագործել է ադիգա, ադիգա, հետո ասում է նավոնը, մոնտենը, ասում է կարմի շուկայի դիմաց բլերի վրա, թնդանոտ կա թուրքի կանգնեցրած, ուզած ժամին խփում են ժողովրդի վնաս են տալիս, տները շենքերը քանդում են, ու մատով ցույց է տալիս, որտեղից են խփում, քարտեզի վրա, ասում չի կարող պատահել, թնդանոթը դնեն այդ բլերի վրա, որտեղից էլ նագլի խփեն, ասում է քեզ կսեմ, որ այդտեղից են խփում, կազմակերպում են, խփում եմ Յորգոս թռիչքից, կարելի ասած ոչնչացնում է այդ թնդանոթը, հենց առաջին մարտական, ոնց են ասում, բայոյի քրիշենի, այդտեղ եմ ստանում։ Այդ օրերին ռազմական գործողությունները տեղի էին ունենում հայկական բնակավայրերում և մերձակայքում, ու խաղաղ բնակիչները ստիպված էին լքել իրենց տները մեծ թվով զոհերից խուսափելու համար։ Մարդիկ հեռանում էին կրակի տակ, ոտքով, երբեմն չկարողանալով իրենց հետ վերցնել նույնիսկ ամենաանհրաժեշտ իրերը։ Այդ ժամանակ ժողովուրդը, այսինքն խաղաղ բնակիչները, մեր գյուղարակների, չափար, ձերդախար, չաթերքը, ոտով գալիս են իմ քույրերս, իմ վիճակս պատկերացրեք ոնց է եղել, տեսնելով մեր հարազատներին, իմ ուսուցիչներիս, մեր երեխոցը, մեկը ոտաբոբիկ, մեկը ես իմանում, ինչ շորերով, սաղ թողած դուրս են գալիս, շատ ցավալի էր, ես գերտվեց ասեց, հանկարծ ես պիտի զով եմ ստե, ու չտեսնեմ, որ թուրքերը եկել են խաչին անցել։ Լեգենդներն անիրական պատմություններ են, բայց առանց իրականության լեգենդ չի ծնվում։ Գրած Ժորայի մարտական ընկերների համար նա լեգենդ էր դեռ մարտի դաշտում, և ոչ միայն նրա համար, որ աննպատակ երբեք չկրակեց։ Պատերազմն իր դաժան ու անմարտկային օրենքներն ունի, որոնք երբեմն ստիպում են երևակայությունից դուրս քայլերի դիմել։ Հետևակի հրամանատարը Ալեքսանդրյան Արտուրը, այդ ժամանակ Պուշկին էինք ասում, հիմա էլ եմ Պուշկին ասում, կապվում է հետս, ասում է Ժորա, բա Զարդախաշ գյուղի հենց առաջի երկու տանարանքում մի հատ զրահատեխնիկա տանկա կանգնած ու չի թողնում, որպեսզի տղերքը առաջ շարժվեն, շատ վնաս է տալիս, դե առաջի երկու տունը, մեկը պապական տունը սա, տուննա, մեկն էլ եղբորս տուննա, ոչ կարող եմ ես մի միլիմետր սխալվեմ կոորդինատները հանելուց, գերեզմանոցում մի հատ թնդանոթ էին դրել, մեր գյուղի գերեզմանոցում, հենց գերեզմանոցի մեջ էին դրել, սիված ամենացավալին, ամեն մարդը կարող ինձ հասկանա այդ ինչակոչում խփել իրան գերեզմանատան վրա, ու ես խփում եմ, կպնում եմ, մեր քարերն են ճարթում, բայց թնդանոթ հետ վերցնում ենք։ Գրաված գյուղերում ադրբեջանցիները հատուկ քենակետեր էին ընտրում, սրբավայրեր, հիվանդանոցներ, դպրոցներ ու մանկապարտեզներ, պարզ տրամաբանությամբ նրանք կարծում էին, որ հայերն այդ ուղղությամբ չեն կրակի, հավանաբար այդ սկզբունքով էր ընտրվել նաև Արցախի գլխավոր հրետանավորի տունը։ Հատերկի հիվանդանոցը էլի թուրքերը ընդ մտել,
ու դեավորվել են հիվանդանոցի մեջ, որպես շտաբ, որպես չեմմանը մեջ։ Մեր ստիպած հիվանդանոց է խուպում եմ ու վարում է հիվանդանոցը։ Ասում են, որ չապար դպրոցում թուրքերը շատ կուտակում կա, ենդեշ, որ շտաբ է ստեղծել, ինչ են սարքել, չեմ մանում, ամեն է դպրոց է, դպրոցը ես վեց տարի է դպրոցում սովորել եմ, այստեղի արդեն չեմ կարողանում, հանգիստ ես ես պահեմ, ասում եմ դե լավ, ամեն ինչ հասկանալի է, ասինքը ժանապարի որա խպեցի տանը, վնասվեցի ետի ոչինչ, տունակ սարկինք, բայց դպրոցը, դպրոցը որա վասկայելի է խպել, բայց եվ այնպես խպում եմ։ Հազար 1991 թվականի գարնանը Հայաստանի սահմանամերջ շրջաններում և Արցախում արդեն բացահայտ պատերազմ էր։ Եվ ինքնապաշտպանությունը դարձել էր կենսական անհրաժեշտություն։ Հակառակ դեպքում ազերիներն անմիջապես հարձակվում էին ցանկացած անպաշտպան բնակավայրի վրա։ Սակայն ամենուր ինքնապաշտպանություն կազմակերպելն այնքան էլ հեշտ չէր, դեռ մարտական զենքի խիստ պակաս կար, իսկ որոշ տեղերում էլ դրանք իսպառ բացակայում էին։ Հայ կամավորներն ու տեղացի մարտունակ տղամարդիկ մեծամասամբ զինված էին կամ որսորդական հրացաններով, կամ լավագույն դեպքում Հայաստանի դեռ աշխատող գործարաններում պատրաստված ինքնաշեն ու անհասկանալի հրազենային զենքերով, որոնց արդյունավետությունը շատ փոքր էր։ Փոխարենը, ազերիները խորհրդային զինուժի հանցավոր լղությունից օգտվելով շարունակում էին թալանել փառապանց խորհրդային բանակի զինանոցը, այդ զենքն ուղելով գրեթե անզեն հայկական բնակավայրերի ուղությամբ։ Такой Агдамский склад, один из крупнейших складов Советского Союза был. Это был склад, который был направлен на подавление, допустим, Турции, или направление Турции у Советского Союза. Да. Поэтому эти данные, они есть, до последнего патрона, где-то даже у меня есть эти данные. Иранг джокат казмакерпецин, бать зэнк чунэйн, жоговурта погэр хавакум, Карабах комитет нэр талис. Мэнк айт гумарнэрэ талис эйнк ворош марткан, свор Русастанец тарбер тэгэрит зэнкер бэрэн, дев бэрум эйн. Երկրորդ համաշխարհային պատերազմի զենքերից էին բերում, տարբեր ձևի զենքեր էին բերում, երբեմն ճանապարհին բռնվում էին, եղել է, որ Վրաստանում ձերբակալվել են, Գամսախուրջայի միջոցով փորձել են ազատել այդ մարդկանց, և այդպես շարունակվեց մինչև այն պահը, որ բանի դեպքերից հետո, Բաքվի դեպքերից հետո, երբ որ արդեն ժողովուրդը հարձակվեց ոստիկանության շենքերի վրա և գրասենյակներից սկսեց վերցնել զենքը և դիմադրություն չստացավ ոստիկանության կողմից։ Եվ արդեն դարձանք գոնե պարզ զենքերով զինված։ Առաջի Կարաբին հրացանը որ եկերա սկսել ենք իրար ձեռից թող բդիվեկալի նեղանալ, խրովել, այսենց այդ աստիճանի։ Առաջի 6 ուչեբնի ավտոմատներ վերանորոգած Հայաստանից սարքե ուղարկել են, ու զենքը մեր միջև 90 թվական թակբիր ավտոմատ կամ կարաբին էլ է մեր տղաների ձեռը, այդ մեր ջոկատի մասին չեմ անում որտեղին, Ղարաբաղում իհարկե այդպես բաներ չկար, Ղարաբաղ հետո սկսեցինք զորամասերի, Ղարաբաղի եղած զորամասերի, ասենք Հադրութի ատրիադի, Ստեփանակերտի, որտեղ կա դրանցից մտնել վերցել զորամասերում ինչ կա, բայց դե բան չկար, 90% էլ է տարերին ռուսները, քան որ դրանք սաղ ռուսների պատասխանատվության տակ են։ Այս ամենով հանդերձ հայ մարդու համար պարզ էր, որ դրսից որևէ օգնության հույսերն իզուր են, և մեծ ախորժակով իրենց գյուղերի վրա եկող թշնամուց կարելի էր փրկվել միայն համախմբվելով, դիմադրելով, միայն կռվելով, ինչով հնարավոր է։ Իրոք իրանք զինված են էլը շատ մեծ քանակությամբ, իրենք դրանից հետո էլ բոլոր զենք, զինամթերքը, ինչ որ չորրորդ բանակն ուներ, լրի փոխանցվեց իրենցը։ Անկասկած կարող էին հայաթափվել նաև Հադրութի շրջանի տող, Էդիլու խծաբերդ, մեծ թաղեր գյուղերն ու հենց շրջկենտրոն Հադրութը, եթե բնակիչներն ու կամավորները զինված դիմադրություն չցուցաբերեին։ Այստեղ ազերիները հասկացան, որ մարդուն իր տնից վռնդելն այնքան էլ հեշտ չէ, ու եթե նա որոշել է կռվել, անպայման հաղթելու է։
с оружием уже готовы были умереть за свою землю. Это очень такой важный момент, когда человек с оружием в руках готов умереть. Это наждевская идеология, да, это... И вот карабахцы сумели в основном решить эту проблему при помощи нас. Հարավային ռազմաճակատում անհաջողության մատնվելով ազերիները կրկին ակտիվացան հյուսիսում։ Մարտական ուղաթիռների եւ ինքնաթիռների աջակցությամբ բացահայտ պատերազմ սկսելով Շահումյանի շրջանում։ Վտանգված էր ոչ միայն շրջանի, այլ նաեւ ամբողջ բնակչության գոյությունը։ Շահումյանցիների համար դա արդեն անակնկալ չէր։ Դեռ 1990 թվականի հունվարի 12-ից 13-ը ադրբեջանցիները փորձել էին գրավել Մանաշիտ գյուղը, սակայն նորաստեղծ ինքնապաշտպանական խմբերի կողմից հետ էին շպրտվել, կրելով մարդկային բավական մեծ կորուստներ։ Սակայն մեկ տարի անց, Գետաշենի ու Մարտունաշենի անկումից հետո հայկական ինքնապաշտպանական ուժերի ղեկավար Շահեն Մեղրյանի համար իրավիճակն ավելի էր բարդացել։ Լեգենդար հրամանատարի վրա մեծ պատասխանատվություն էր դրված։ Ինչքան էլ որ անհնարին լինի, պետք էր պահել Շահումյանը։ Ամբողջ շրջանը պաշարված էր խորհրդային 4-րդ բանակի 23-րդ դիվիզիայի վարձկան ստորաբաժանումների և ազերի օմոնականների կողմից։ Գրեթե շրջափակման մեջ էին Շահումյանի պաշտպանող սակավաթիվ ջոկատները, որոնք օրերով ու շաբաթներով անհույս կռիվ էին մղում կանոնավոր բանակի ավիացիայի, զրահատեխնիկայի և հրետանու դեմ։ Այդ օրերին ընդամենը մի քանի ամիս առաջ անկախացած Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը հայտարարեց, որ ամեն միջոց կձեռնարկի արգելելու համար Շահումյանի հայաթափումը։ Սակայն դա ավելի շատ քաղաքական հայտարարություն էր, որն, ինչպես պարզվեց, իրականության հետ ոչ մի կապ չուներ։ Իսկ իրականությունն այն էր, որ իրավիճակը դարձել էր անվերահսկելի, ինչն էլ ունեցավ իր ծանր հետևանքը։ Ну, у нас есть свои недостатки, которые в этой роли сыграла сдача, я так понял, Шаумянского района идет, да, разговор? Необходимо было укреплять Шаумян. Но началась борьба за власть, очень борьба за власть начался, и вопрос обороны приостановился, и начались противоречия между отрядами, которые подчинялись Дашнакцюн, и руководством, которое из Армении, Херша. Понимаете? И вот эти противоречия привело к тому, что не было единого плана. Там, ну, неясная картина, и поэтому это серьезная проблема, которой никто не хочет заниматься, никто не хочет понять. Это или закрытая тема, или какая тема, да. Но при мне, я считаю одной из вины, что это наша вина, что мы не сумели своевременно сплотиться, да, и защитит вот этот Шаумяновский район. Поэтому она пала. 1991 թվականի հուլիսի 14-15-ին դիմադրությունն այլևս անհնար էր։ Մարդկային ուժի և զրահատեխնիկայի մեծ կորուստների գնով ադրբեջանական և խորհրդային միասնական զինուժը հայաթափեց Շահումյանի շրջանի Էրքեչ, Մանաշիտ և Բուզլուղ գյուղերը և շրջապատեց Վերիշենը, որը դարձել էր տեղահանված մոտ 3000 գաղթականների ապաստանը։ Վերիշենը գնդակոծվում էր հնարավոր բոլոր զինատեսակներից, իսկ երկնքում անընդհատ պտտվում էին Սու 25 գործանիչները, բայց չնայած հսկայական ճնշմանը, բնակչությունն ու կամավորական ջոկատները ուժգին դիմադրություն էին ցույց տալիս։ Վերիշենի պաշտպանությունը նման էր ընդհանուր հերոսության, բոլորը հասկանում էին, որ դրությունն օրհասական է, սակայն կռվելուց բացի ուրիշ ելք չկար։ Օրեր շարունակ դաժան մարտերը չէին դադարում, վիրավորներին ու զոհվածներին կրակի գծից հանելու համար պաշարվածներն անընդհատ սպասում էին ուղաթիռներին, որոնք հասկանալի պատճառներով ամեն օր չէ, որ կարողանում էին օդ բարձրանալ։ Պատերազմի ընթացքում եղել են մի քանի փուլ, երբ որ մենք տարածքներ ենք կորցրել։ Եվ դա եղել է մի պատճառով ուժերի շատ մեծ տարբերության, ի օգուտ ադրբեջանցիներին։ Եղել են այդպես, ուրեմն ռազմական առումով այդ գյուղերը պահել հնարավոր չէր, որտև այդ ժամանակ մենք ունեինք ավտոմատներ, թե թեթև զենք ունեինք, մենք չունեինք զրահատեխնիկա, տանկեր, ավիացիա չունեինք, և հնարավոր չէր, ասենք թե պաշտպանություն կազմակերպել, և դիմակայել, ասենք թե ներքին գործերի զորքերին, սովետական բանակ և ադրբեջանական, դա հնարավոր չէր, ռազմական ճանապարհ պահպանելու գյուղերը չկար, ինչ հնարավորը մենք արեցինք, բայց իրանք
իրանց պարտքը կատարեցին, բայց լինում են դեպքեր, երբ որ հնարավոր չի պահել։ Թվում էր ամեն ինչ վերջացած է։ Եթե սեպտեմբերի 11-ից 13-ին չիրականանար Շահեն Մեղրյանի ջոկատի անհավանական թվացող գործողությունը, հենց այդ օրերին ջոկատի փայլուն մարտավարության շնորհիվ, թեև ավերված ու հրիմատնված, բայց ազատագրվեցին Էրքեջ, Մանաշիտ եւ Բուզլուխ գյուղերը։ Սա գոյամարտի պատմության առաջին օպերացիան էր, երբ Արցախյան ազատամարտիկներն իրենց ուժերով կարողացան գրաված տարածքներ ազատագրել։ Սա իհարկե մեծ հույս ու ոգևորություն էր բոլոր ճակատներում կռվող ազատամարտիկների համար, սակայն այդ հերոսությունը չէր կարող բեկումնային լինել, քանի որ հյուսիսային Արցախում թշնամին ուժի բացահայտ գերակայություն ուներ։ Շահումյանը հերոսաբար դիմակայեց մինչև 1992 թվականի հունիսի 13-ը, որից հետո բռնի տեղահանված բնակչությունը հանգրվան գտավ Մարտակերտի շրջանում։ Սակայն այս ամենից հետո էլ հրամանատար Շահեն Մեղրյանը մարտը տանուլ տրված չէր համարում։ Հաթերք գյուղում նա կարողացավ նորից իր շուրջը համախմբել ջոկատի ողջ մնացած անդամներին, թվով 25 հոգու, հասկանալով, որ բաց ճակատում անիմաստ է կռվել մարդկային ու տեխնիկական ռեսուրսներով տասնապատիկ ուժեղ հակառակորդի դեմ, հրամանատարն ընտրեց այլ մարտավարություն։ Իր ջոկատի հետ նա անցավ թշնամուտի կունքը, պարտիզանական կռիվներ մղելով հարազատ Շահումյանի անտառներում։ Այսպես ստեղծվեց Եղնիկներ հերոսական ջոկատը, որի գոյությունն ուղղակի անհրաժեշտ էր Արցախի հյուսիսում, քանի դեռ պատերազմը շարունակվում էր։